Գիտեք, որ Սամվել Կարապետյանի գլխավորած ուժը «Ուժեղ Հայաստան» կուսակցությունը մասնակցելու է հունիսի 7-ին կայանալիք Ազգային ժողովի ընտրություններին և վարչապետի թեկնածու է առաջադրվել Սամվել Կարապետյանը։ Ես Սամվել Կարապետյանին շատ լավ ճանաչում եմ Մոսկվայից, ես Մոսկվա 25 տարի ապրել եմ, հարսս իրան մոտ աշխատել ա, ես իրան որպես մարդ, իհարկե, տենց չեմ նստել զրուցել, բայց որ իմ հարսը 3 տարի իրան մոտ աշխատել ա, շատ գոհ ա եղել, որպես բան, որ ինքը պիցցա ա թխել, շատ գործարար մարդ ա ինքը, ինքը իրան կարամ ասեմ քրտինքով ա ստեղծել, ոչ գողություն ա արել, ոչ էլ, ինչքան որ ես գիտեմ իրան, շատ լավ էլ գիտեմ, որ ինքը իրան աշխատանքով ա բարձրացել։ Դե հիմա էլ դա Փաշինյանն ասում ա, պիտի լրիվ զրոյացնեմ, իրան դարձնեմ բոմժ։ Ինչի համար։ Ուրեմն որ ինքը իրան քրտնքով առաջ ա գնացել, հարստացել ա, հիմա դու ինչի համար ես բոմժ դարձնում են մարդին։ Եթե ժողովուրդը կանգնան, մի մարդու նման ասին, թեկուզ Սամվել Կարապետյանին չընտրեն, ձեզ ընտրեն։ Ինչ անելու Փաշինյանը, սպանելու է մեզի։ Ես այստեղ մինչև ստեղ կուշտ եմ իրանից։ Գիտեք ինչի։ Մենակ այ հենց այն բանի համար, որ ասաց, թոշակառուներին ինչի պիտի 10,000 ստանան, ինչ պիտի անեն թոշակառուն։ Ու նույն րոպեին էլ 12 միլիոն էս պիտի ստանա, 9 միլիոն էս պիտի ստանա, 7 միլիոն էդ պիտի ստանա։ Այդքանից հետո ես իրան ոնց հարգեմ։ Կարաք ասեք։ Այսքան էլ չեմ հարգում։ Ես մոտիկից չեմ ճանաչում, բայց ինքը բավական իստ ասելով, ըստ մինչև հիմա, մինչև այն վերջերս խե չէի ստուգել, սենց արել, ինչ որ սենց չարաշահումներ արել, բայց այդ մարդը մեծ դրումներ է արել։ Ոնց չհավատար, որ միլիարդներ է տեղադրել էլեկտրական էներգիան, բաները տաշիրի կամ ինչ որ բավական բիձե։ Վերջերս էլ իրեք տվեցին, որ այդ բանտարկած մի խոսքով տնային կալանք տվածը, բայց 900 միլիոն դոլար արդեն նրա բանի եկավ, էկոնոմը։ Սամվել Կարապետյանը շատ-շատ բան արել, հելա որ Ղարաբաղի համար։ Մի մեծ եկա հիվանդանոց ա սարքել, զաղ իրա ուժերով։ Ամեն ինչ մեջ կար, ամեն ինչ։ Ամեն ձևի բան մեջ կար, սարքավորումներ։ Ինքը շատ լավ հագեցված ամեն ձևի։